Շնորհակալ եմ Մեծագույն Վարչապետ, հարգելի գործընկերներ։ Օրակարգի 31-րդ հարցով քննարկման է ներկայացված 2022 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները 40 միլիարդ դրամ չափով ավելացնելու եւ այդ միջոցները Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդ ուղղելու մասին հարցը։ Տարվա առաջին կեսը մոտենում է ավարտին եւ կարող ենք արձանագրել, որ պետական բյուջեի կիսամյակային հարկային եկամուտներն ավելին են, քան սկզբնապես նախատեսված էին։ Հունիսի 22-ի դրությամբ հարկային եկամուտները կազմել են մոտ 911 միլիարդ դրամ, եւ դա 30%-ով ավելին է, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Եթե այս կիսամյակի հարկերից նվազեցնենք մետաղական խտանյութերի համար առ այսօր վճարված 38 միլիարդ դրամը, որը նախորդ տարվա առաջին կիսամյակում դեռևս չէր կիրառվում, որպեսզի համադրելի դարձնենք նախորդ տարվա առաջին կիսամյակի հետ, ապա աճը հարկերի կկազմի մոտ 25%։ Հարկային եկամուտների աճը պայմանավորված է մի քանի գործոններով, դրանց թվում նախ եւ առաջ հարկային վարչահարության բարելավումն է, որի արդյունքում մենք ստացել ենք թե մեկ անգամյա զգալի լրացուցիչ հարկային եկամուտներ, թե պարբերաբար նաև ավելացված հարկեր։ 2021 թվականի արդյունքներով շահութարկ վճարողների հանրագումարային հարկող շահույթի ավելի մեծ աճն է, որը ազդել է 2022 թվականի հարկային եկամուտների իմացության վրա, որովհետև մենք 2022-ի ընթացքում ստանում ենք շահութարկ, որը հիմնված է 2021 թվականի ֆինանսական արդյունքների վրա։ Երրորդ պատճառը իհարկե խտանյութերի համար պետական տուրքի գումարն է, որը մենք նախատեսել ենք 2022-ի պետական բյուջեում, բայց եղել ենք քիչ զգուշավոր, որովհետև դա ամբողջ առաջին լիարժեք տարին էր, և մենք մտածում էինք, որ այդտեղ հնարավոր է տարվա ընթացքում զարգացումները ազդեն այդ մեծությունների վրա։ Մենք տարվա կտրվածքով պլանավորել ենք 50 միլիարդ դրամ, մինչդեռ այսօրվա դրությամբ արդեն 38 միլիարդ դրամ ունենք։ Եվ առաջին կիսամյակում իհարկե ունենք որոշակի գնաճային միջավայր, որը ավելին է բարձր է, քան տարվա բյուջեի հիմքում դրված բազային ենթադրությունները, և սա որոշակի հարկատեսակների դեպքում հանգեցնում է բազաների ընդլայնման, հատկապես ավելացված արժեքի հարկի դեպքում։ Առանց այս փուլում տարվա համար սպասվող հարկային եկամուտների վերջնական և ճշգրիտ կանխատեսում կատարելու, գնահատում ենք, որ այսօրվա դրությամբ հարկային եկամուտների փաստացի ցուցանիշները բավարար հիմք են տարվա հարկային եկամուտների ցուցանիշը այս փուլում 40 միլիարդ դրամով ավելացնելու համար։ Այս փոփոխությունը կարևոր է նաև հետևյալ պատճառով. 2023-2025 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրերի քննարկումների շրջանակում, երբ ամփոփում էինք 2023-ի անելիքները, արձանագրել ենք, որ տարբեր ոլորտներում ունենք կապիտալ բնույթի ծրագրեր, որոնք ֆինանսավորման աղբյուր ունենալու դեպքում իրագործել են նաև 2022-ի ընթացքում։ Քննարկել ենք նաև 2022 թվականի պետական բյուջեով հաստատված ծախսային առաջնահերթությունների հավելվածում ներառված կապիտալ բնույթի ծրագրերը, և նախատեսում ենք դրանց մի մասը նույնպես ներառել առաջիկայում ֆինանսավորվողների թվում։ Հետևաբար, այս որոշմամբ առաջարկող փոփոխությամբ եկամուտների ավելացումը թույլ կտա առաջիկա շաբաթների ընթացքում սկսել կրթության, առողջապահության, ֆիզիկական ենթակառուցվածքների այնպիսի նոր ծրագրերի իրականացումը, որոնք հակառակ պարագայում պետք է մեկնարկեին 2023 թվականի սկզբում։ Առաջիկա օրերի ընթացքում կամփոփենք նաև քննարկված ծախսային ծրագրերի հետ կապված անելիքները և հաստատման կներկայացնենք դրանց ֆինանսավորման համապատասխան որոշումները։ Խնդրում եմ հաստատել։